Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Մինչ հայ իր ազգի մեջ մարդկություն, թուրքն իր հոգում գայլություն է մշակում։ Գարեգին Նժդեհի խոսքերն են և շատ դիպուկ են ասված, որովհետև հենց գայլությունը թուրքի կերպարի անբաժան մասն է։ Եվ պատահական չէ, որ թուրք ազգայնականները, ազգայնամոլները հենց գայլը ընտրել են որպես իրենց խորհրդանիշ, գորշ գայլը։ Եվ այսօր կզրուցենք թուրք ազգայնականների վերաբերյալ և նրանց քաղաքական կուսակցությունների վերաբերյալ, մասնավորապես ազգային շարժում կուսակցության, քանի որ այս շարժումը, որոնց ոչ պաշտոնական թևը գորշ գայլեր ազգայնական խմբավորումն է, սողոսկած է Թուրքիայի պետական, կառավարական և ոչ պետական տարբեր կառույցներ և շատ կարևոր դեր է խաղում Թուրքիայի կյանքում։ Իմչալոց այնքան էլ որոշ չէ, գորշ գայլերը Միլիետի Հարեկետ Պարտիսի մի թևն է, ոչ քաղաքական թևն է, թևն Միլիետի Հարեկետ Պարտիսի նրանց քաղաքական թևն է, դա որոշ չէ։ Իհարկե գորշ գայլերը ավելի գաղտնի են, նրանց ղեկավարները այնքան էլ ցայտուն չեն, որովհետև գուսակցություն չէ բացահայտ, բայց բոլորը գիտեն, որ շատ սերտ կապեր ունին, իրար մեջ սերտ աճած են, ինչքան Միլիետի Հարեկետ Պարտիսին գորշ գայլ է, գորշ գայլը ինչքան Միլիետի Հարեկետ Պարտիսի է, դա ոչ մեկը չի կարող ասել։ Եվ ինչքանով են նրանք Թուրքիայի ազգային անվտանգության աշխատակիցներ եւ ինչքանով են զինվորականներ, որովհետեւ չմոռանանք, որ հենց ազգային շարժում կուսակցության հիմնադիրն է Տեր Արփասան Թուրքեշը, բարձրաստիճան զինվորականներ ծրտված Ամերիկայում եւ անգամ ասում եմ, որ մասնակցել էր 1960 թվականի հեղաշրջմանը, երբ որ Մենդերեսին իջացրեցին եւ Մենդերեսին կախեցին, այ բանը Թուրքեշը, Ալպաստան Թուրքեշը մասնակցած էր այդ գործընթացին։ Քանի որ այս կուսակցությունները արգելվեցին և գորշ գայլերը, քանի որ աչակողմյան թևի աջ-ձախ գրիվներ կար, չէ՞, աչակողմյան թևի գլխավոր զինյալ ուժն էին գորշ գայլերը, դե գորշ գայլերն էլ այլևս զինյալ ուժ որպես չէին, այդ դա էլ արգելվեց, ու գորշ գայլերը ինչ արեցին, այս մարդիկ երիտասարդները սովոր էին արդեն զենքը ձեռքին գործ անելու, իրենք այդպես էին սովոր, իրենք ոչ մի գրթություն բան չէին ստացել, ինչ մի մասը մտավ դեղական մաֆիայի մեջը և Թանսուչիլերի ժամանակ հատկապես ջնջեցին իրենք քրդական մաֆիան և թուրքական մաֆիա ստեղծեցին, իսկ մյուս մասը գնաց արդասահման, փախավ արդասահման և սկսեց արդասահմանում իրենց գործունեությունը ծավալել։ Եվ նաև արդասահմանում ղեկավարեց թմրանյութերի մաֆիայի գործը և մաֆիոզ գործը։ Եթե ուշադրություն դարձնենք իրենց հատուկ ողջունելու ձև ունեն, մեր ռադիոդիտողները կտեսնեն, հա, էկրաններին այսպես ցուցամատը և ճկույթը վեր բարձրացրած, երեք մատերը իրան միացված և իրենք գայլի տեսք է ստանում, կարծես թե գորշ գայլեր հենց անվանումն էլ նաև կապակցված է այս նշանը այդ անվանման հետ, որը մատնանշում է, այսինքն ճկույթը դա թրկություն է, ցուցամատ իսլամը և այս երեք մատը, այսինքն երկու մատերը մեջ տեղում դրանք աշխարհն են և այս երեք մատերի հանգույցը դա այն կնիքն է, որը պետք է դրվի աշխարհի վրա, այսինքն իսլամի և թրկության կնիքը պետք է դրվի ամբողջ աշխարհի վրա։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։